շոկ այսպեսի եզրույթ կա բժշկության մեջ, այդ փուլում է եւ ինչքան մենք հեռանանք տրավմայի օրվանից, այդքան ավելի բուժման հաջողությունը բարձրանում է։ Դեռևս վտանգները բարձր են, այդ ռիսկերը մանրակրկիտ բացատրվել է, ամեն դեպքում ծնողի իրավունքն է եւ զինվորի իրավունքն է բուժումը այլ հիվանդանոցում Հայաստանում կամ այլ հիվանդանոցում արդ երկրում իրականացնել եւ այդ իրավունքը նրան իրականացնելուց մենք ամեն դեպքում մեր պլաների կողմն ենք լինելու եւ մեթոդաբանությունով եւ բարերարներ հետ աշխատանք ծնողի։ Ես